Arenorja har två jobbpriser på Amen. Shkanra Sharia vår Kristus har jag med en låt. Jag na mer mecha. Jag tog vad jag är fosk till när jag avbränker sig smart och tjuna vår na mer mecha. Gantartam Sagmos har tas när hingerort. Gelhits. Chorsits min chav innerort hamar nere. Նրանց գորքերը արծաթից ու ոսկուց են, մարդկային ձեռքի գործեր են, բերան ունեն, բայց չեն խոսում, աչքեր ունեն, բայց չեն տեսնում, ականջներ ունեն, բայց չեն լսում, քիթ ունեն, բայց հոտ չեն առնում, ձեռքեր ունեն, բայց չեն շոշափում, ոտքեր ունեն, բայց չեն քայլում, ոչ էլ խոսում են իրենց կոկորդում. Դրանց շինողները դրանց նման են, այդպեսին են նաև բոլոր նրանք, որ իրենց հույսը դրել են դրանց վրա, ով Իսրայել տիրոջը վստահիր, նա է նրանց օգնությունն ու ապավենը։ Աստվածաշունչը մեզ ծանոթացնում է կենդանի Աստծո հետ, եւ ըստ Սամոսին ըստ մենք կարդացինք, որ Աստված համեմատում է իրան կուրքերի հետ, եւ մենք պետք է իմանանք, որ մեր Աստվածը ճշմարիտ, զորավոր եւ կենդանի Աստված է, եւ կենդանի Աստվածը խոսում է, տեսնում է, լսում է, շարժվում է, հզգում է, մտածում է, ծրագրում է եւ մեր համար կամք ունի։ Եվ այսօր ուզում ենք սրա մասին խոսենք։ Եվ ինչքան հրաշալի է, որ Քրիստոսի հարությունը եւ դատարկ գերեզմանը ամեն կասկած մեջից վերցնում է, որ նա կենդանի է, եւ մենք պաշտում ենք կենդանի Աստծուն, նա որ կարող է ամեն մեղավորի, ամեն մարդու փրկին, որ հրաշներ է գործում եւ աղոթներ է լսում։ Ուրեմն մեր Աստվածը կենդանի է եւ կենդանի Աստվածը խոսում է։ Եթե մի մուսուլմանից հարցնեն, արդյոք Աստված քո հետ խոսում է, ինքը կպատասխանի, եթե ես մարգարե եմ։ Իրանք հավատում են, որ Աստված մնակ մարգարեների հետ է խոսում, բայց մենք այդպես չենք հավատում։ Մենք հավատում ենք, որ Աստվածաշնչային Աստվածը խոսող Աստված է։ Նա իր խոսքով ստեղծեց աշխարհը, իր խոսքը բանը, որ Քրիստոսն է ուղարկեց, փրկեց աշխարհը, Աստվածաշնչային ընթացքում խոսեց, 2000 եկեղեցու, 2000 տարիներվա եկեղեցու պատմության ընթացքին խոսեց, եվ այսօր է շարունակում է Աստված խոսել։ Եթե մարդիկ եւ կենդանիները, որ Աստված ստեղծել է, խոսում են, ինչքան ավելի շատ Աստված, նա խոսող Աստված է, եւ Աստված խոսում է եկեղեցու միջոցով, քահանաների միջոցով, իր ծառաների միջոցով, Աստված խոսում է երբեմն ներքին ձայնով, երբեմն պարզ ձայնով, երբեմն տեսիկներով, երբեմն երազներով, երբեմն փակ եւ բաց դռներով, պայմաններով, երբեմն հրեշտակով, բայց խոսում է։ Ձևերը շատ են, բայց կարևոր է դա, որ մեր ականջները բաց լինի Աստծո խոսքի։ Շատ մարդիկ այսօր գալիս են, ասում են Աստված խոսա իմ հետ։ Արդեն Աստված խոսել է։ Աստված խոսում է նրանցը ավելի, որ հարգում են այս գիրքը, որ սիրում են այս գիրքը, որ կարդում են այս գիրքը։ Այս ժամանակ Աստված այս խոսքի միջոցով ավելիով խոսում է իրանցը։ Աստվածաշունչ մեզ ասում է, նա խոսեց Նոյի հետ, նա խոսեց Աբրահամի հետ, նա խոսեց Մովսեսի հետ, եւ այսօր էլ Աստված ուզում է մեզ հետ խոսի։ Եվ Աստված խոսում է, որովհետև խոսալու բան ունի, ասելու բան ունի։ Մենք եկեղեցի ենք գալիս լսելու Աստծո խոսքը։ Աստված ամեն մարդու համար ասելու պատգամ ունի։
մեղավորների համար իրապատկամը, սկավորների համար իրապատկամը, հիվանդների համար իրապատկամը, հավատացյալների համար իրապատկամը, ծառաների համար իրապատկամը, ուրեմն մենք չենք կարող ասենք Աստված իմ հետ խոսալու ոչինչ չունի։ Եթե դուք այսօր այստեղ եք, եթե եկեղեցու արդամ եք, Աստված խոսելու պատկամ ունի ձեզ հետ։ Եվ ես ուզում եմ խնդրեմ, որ մենք ավելի կարևորություն տանք Աստծո խոսքին, ավելի կարդանք Աստծո խոսքը, որ կենդանի է, մտերմանանք այս խոսքի հետ, եւ իրավունք տանք Աստված այս գրքի միջոցով մեր հոգիների հետ խոսա, մեզ առաջնորդի, մեզ ցույց տա, որ մենք պետք է ինչպես մեր կյանքը ապրենք։ Աստված տեսնում է, երկրորդ մնացորդած 16 գլուխ 9-րդ համար կարդամ, քանզի որ տիրոջ աշկերը ամբողջ երկիրն են դիտում, որպես իր զորությունը ցույց տան, հոգուտ նրանց, որոնց սիրտը ուղիղ են իր հետ։ Ուրեմն Աստված բոլոր աշխարհը դիտում է, որպես իր փնտրի մարդկանց, որ ուղիղ են։ Նա ամեն բան տեսնում է և ամեն բան գիտի։ Հայտնության գրքի ներս, առաջի երեք գլուխների ներս, Աստված 7 եկեղեցիներին պատկամ է տալիս, և 7 անգամ ասում է, ես գիտեմ քո գործերը։ Նա տեսնում է մեր գործերը և ամեն բան գիտի մեր մասին։ Քրիստոսը Աստուն, Հայր Աստուն բացատրում է, որ նա ծածկագետ Աստված է։ Ոչ մեր ծածուկ բան չկա, որ նա չտեսնի։ Թե մեր լավ կողմերը, թե մեր աղոտները, մեր չարչարանքները և թե մեր մեղքերը։ Ուրեմն դա մեզ քաջալերում է, որ մենք սրբությամբ ապրենք, որ զգուշ լինենք, մենք մի Աստուն ենք, որ ամեն բան տեսնում է և ոչ մի բան իրանից ծածկված չի։ Բայց փառք Աստուն, Աստված տեսնելով մեր թերությունները, մեր մեղքերը, շարունակում է իր սերը, որովհետև նա սիրո Աստված է, նա մեր Հայրն է, և տեսնելով մեր թերությունները հանդերձ, նույնպես գիտի, որ մենք կարող ենք ապագայում իր զավակները լինենք և իր ծառաները լինենք։ Հովնան մարգարեն աշխատավ, որ այս Աստուց փախնի, բայց Աստուն ներկայությունից փախնել անհնարին է։ Սամոս 139 սրա մասին ասում է, որ անհնար է Աստուց փախնել, որովհետև Աստված ամեն տեղ կա և ամեն բան անում է։ Ասում են, մի մարդ կար, որ շատ էր խմիչ խմում, և երբ որ ապաշխարում է, խմիչքը թողնում է մի կողմ։ Իրանից հարցնում են, որ դու երբ գնում ես սառուցարանը, բացում ես, տունը ոչ ոք չկա, չես գայթակվում, գրգռվում, որ խմես, և ինքը ասում է, հերթ չէ, եթե ոչ ոք չլինի, կարող է գրգռվեմ, բայց միշտ Աստված կա։ Այո, եթե մենք հավատանք, որ միշտ նա կա, միշտ նա մեզ տեսնում է, այն ժամանակ մեր մեղքերը շատ պակսեն և դեպի սրբություն կգնան։ Կենդանի Աստվածը լսում է։ Ասում են, մի օր մի մարդ, որ Աստուց անհանգիստ էր, երբեմն մենք անհանգիստ ենք ելում, Աստուց հետ կարողա բարձր ենք խոսում, ասում են, բարձր բղավում էր Աստուց վրա, և Աստված ասավ, ես հուլ չեմ, ես լսում եմ։ Աղոտքը սրտի աղոտքը։ Այո, երբեմն կարողա բարձր լինի, երբեմն ցածր լինի, երբեմն կարողա երկար լինի, երբեմն կարողա կարճ լինի, կարևոր է սրտի հարաբերությունն է։ Մենք ամենակարճ աղոտներն էլ, որ աղոթում ենք, պետք է Աստծո հետ կապ ստեղծենք, որ ասում ենք, Հայր, օրհնի այս սեղանը, կամ Մաթեոս ասավ, Մաթեոս ավետարանում, որ ասում է, փրկիր ինձ Տեր, ամենակարճ աղոթներն էլ պետք է հարաբերությունը ստեղծվի Աստծո հետ։ Սաղմոս 18-րդ գլուխ 6-րդ համար այսպես ասում,
Նեղության մեջ տիրոջ կանչեցի ու իմ Աստծուն աղաղակեցի, նա իր տաճարից լսեց իմ ձայնը ու իմ աղաղակը հասավ նրա առաջ, նրա ականջին։ Նա լսում է մեր աղոթները։ Երբեմն մենք կարող ենք հասկացենք, որ Աստված ուր է, չի լսում իմ աղոթները, բայց նա լսում է մեր աղոթները։ Լսում է եւ պատասխանում է, որովհետեւ ինքը կենթանի Աստված է եւ նա մեզ սիրում է։ Բայց երբեմն մենք չենք ստանում շատ բաներ, որովհետեւ այդ մեր հավատքը ձեռքից տալիս ենք։ Աստվածուն ասում է՝ չունեք, որովհետև չեք խնդրում, կամ սխալ նպատակով եք խնդրում։ Ուրեմն Քրիստոս մեզ քաջալերում է, որ մենք խնդրենք, փնտրենք եւ գտնենք եւ կստանանք։ Ուրեմն մենք եթե հավատում ենք, որ կենթանի Աստծո զավակներն են, խնդրենք։ Երբա մարդիկ ասում են, ես գործ չունեմ, ինչ անեմ, աղոթիր։ Ես համբերատար մարդ չեմ, աղոթի Աստված քեզ համբերություն տա։ Չեմ կարող իմ զույգը գտնեմ, աղոթիր, որ զույգ գտնես։ Զավակ չունեմ, աղոթիր, որ Աստված քեզ զավակ բարգեւի։ Աստված աղոթ լսող Աստված է։ Մենք պետք է հավատանք, նա լսում է։ Երբեմն մենք մտածում ենք, օրինակ, եթե մենք մտեղ ենք 10 հոգի հետ խոսեմ, մենք ոչ ոքի չենք հասկանա, բայց Աստված 7 միլիարդ մարդ, եթե միասին աղոթեն, մեկ առ մեկի ձայնը լսում է, ճանաչում է եւ իր յուրահատուկ պատասխանը ժամանակին կտա։ Աստված մեր հայրն է եւ մենք իր որդիները, եւ պետք է որպես որդիներ խոսենք նրա հետ։ Քրիստոս եկեղեցու ամուսինն է, եւ մենք պետք է խոսենք մեր ամուսնու Քրիստոսի հետ, եկեղեցին, հավատացյալները։ Չորրորդ բանը, որ ուզում ասեմ, կենթանի Աստվածը ձեռքեր ունի եւ գործում է։ Եսայա մարգարե 59-րդ գլուխ, առաջի եւ երկու համարներ ասում են, ահա տիրոջ ձեռքը չի կարճացել։ Երբեմն մտածում ենք, Քրիստոս 2000 տարիներ առաջ Աստվածաշունչի պատմության ներս շատ հրաշքներ ա եղել, բայց այսօր էլ Աստու ձեռքը չի կարճացել։ Քրիստոս երեկ, այսօր եւ մինչեւ հավիտյան նույնն ա։ Որ չկարողանա փրկել, ոչ էլ ականջն է ծանրացել, որ չկարողանա լսել, այլ ձեր անորությունները բաժանում բերեցին ձեր և ձեր Աստծո միջև, և ձեր մեղքերը նրա երեսը ծածկեցին ձեզանից, որ չլսի։ Եվ Ղուկաս ավետարան 11:20 այսպես ասում, բայց եթե ես Աստծո մատով եմ հանում դևերն, ուրեմն Աստծո թագավորությունը հասել է ձեր մեջ։ Եթե իշեք Սաղմոս, որ կարդացի, ասավ, կուրքերը ձեռքեր ունեն, բայց չեն գործում, բայց Աստծո ձեռքերը գործում ա, Աստծո մատը գործում ա։ Հիշում եք, երբ որ Մովսեսը Իսրայելին Եգիպտոսից դուրս բերավ, առաջի քանի հրաշքներ, որ ելավ, կախարդներն էլ կարողացին կատարել, բայց մետեղ հասավ, որ կախարդներ իրանք խոստովանան, ասան, Աստծո մատը այստեղ է։ Եվ եթե Աստծո մատը զորավոր է, ինչքան ավելի շատ Աստծո ձեռքը։ Աստծո ձեռքը զորավոր է, նա կենթանի Աստված է եւ գործում է, եւ նա ձեռքը չի կարծացել, եւ նա այսօր ուզում է գործի։ Իմանում եք, մենք երբ եկեղեցի ենք գալիս, պետք է հավատ ունենանք, որ նա ուզում է գործի։ Ինչ գործի? Երեք գործ։ Նա ուզում է մեր մեջ գործի, նա ուզում է մեր համար գործի, եւ նա ուզում է մեր միջոցով գործի։ Նա ուզում է մեր մեջ գործի, մեզի սրբացնի, մեզ կերպարանակից դարձնի իր որդուն Քրիստոսին։ Նա ուզում է մեր համար գործի,
են դժվարությունները, խնդիրները, որ ունենք, լսի եւ իր կամքի արմատ կատարի, բայց երրորդ բաժինը ունի, նա ուզում է մեր միջոցով գործի, մեր միջոցով իր խոսքը փոխանցի աշխարհին, հույսը, փրկությունը փոխանցի աշխարհին, Աստված գործում է, եթե հիշեք, 5 տակարնում, երբ Եղիան կանգնավ 850 սուտ մարգարիների դիմաց, որ նրանք առավոտից գիշեր աղական, եւ Եղիան սկսավ ծաղրել իրանց, ասավ, կարող է ձեր Աստվածը քները, կարող է գնացել ճամփորդության, բայց փառք Աստծու, որ մեր Աստվածը երբեք քնած չի, կես գիշերին, ինչ ժամի, որ մենք դիմենք իրան, նրա զորավոր ձեռքը կարող է իջնի եւ աղոթքը լսի եւ պատասխանի, նա կենթանի է, նա ապրում է, նա հրաշալի Աստված է, նա հրաշների Աստվածն է, մեր Աստվածը նույն այն Աստվածն է, որ Մովսեսի միջոցով ծովը բացավ, նույն Աստվածն է, որ ջայրի ներսից քար դուրս, ջայրի ներսից ջուր դուրս բերավ, նույն Աստվածն է, որ Հեսուի ժամանակ արեգակը երկնքում կանգնեցրեց, եւ ամբողջ հրաշների Աստվածը մեր Աստվածն է, եկեղեցու Աստվածն է, ուրեմն մենք խեղճ եւ տկար չապրենք, այլ հավատանք, որ ամենակարող Աստծո զավակներն ենք, արարիչ ամբողջ տիեզերքի զավակներն ենք, եւ նա ձեռքը զորավոր է, Աստու խոսքը ասում է Քրիստոսի մասին, որ նրա անունը վեր է ամեն անունից, եւ ամեն անուն, ամեն ծունգ պետք է ծրվի նրա անվան դիմաց, այո, Քրիստոսը Մատթեոս 28-ին ներս, երբ աշակերտներին ուղարկավ, նախքան ուղարկել ասավ, ամբողջ զորությունը, իշխանությունը երկնքում եւ երկրի վրա իմ նա, Քրիստոսին նա, եւ մենք նման Աստծո որդիներ ենք, մենք երբեմն այնպես ենք ապրում, որ սատանայի զորությունը, աշխարհի զորությունը, աշխարհի ձեռքը ավելի երկար է, բայց Աստծո ձեռքը, Աստծո զորությունը, եթե մենք հավատքով դիմենք, ավելի զորավոր է եւ կարող է մեծ ազդեցություններ կատարի, Քրիստոս ասավ, իմ հայրը գործում է, ես էլ գործում եմ, նա երբեք չի դադարում գործելուց, եւ Քրիստոս ասավ, այն ժամանակ վախճանը կգա, որ Աստու ավետարան ամբողջ աշխարհում տարածվի, եւ եթե այսօր վախճանը չի եկել, ցույց է տալիս, որ մեր առաքելությունը շարունակվում է, դեռ եկեղեցին, դեռ մենք անելիքներ ունենք եւ պետք է դրանք կատարենք. Հինգերորդ կետը, կենթանի Աստվածը ոտքեր ունի եւ շարժվում է, պարզ է, երբ որ ասում ենք ոտքեր ունի, ֆիզիկական չի, բայց մեր Աստվածը շարժվում է, Քրիստոս ասավ, երբ քանի օքի ավակվեն, որևէ տեղ իմ անունով ես այնտեղ նրանց ներս ներկան, եվ հիմա մենք որ ստեղ ավակվել ենք, աշխարհի տարբեր ծայրերում մարդիկ ավակվել են, Քրիստոսի անունով, Քրիստոսի մասին լսելով, Քրիստոսին պաշտելու, եւ նա իրանց ներս ներկա է, նա բացարձակ ներկայություն է, նա կարող է ամենամեղավոր տեղերը, որ երբեմն հավատացյալները վախենում են մոտենան, ամենամեղավոր մարդկանց, որ երբեմն մենք վախենում ենք իրանց հետ խոսանք, մտածում ենք նրանք ինչպես կվերաբերվեն, նա կարող է ներս մտնի ամենապիղծ վայրերը, ամենավայրի մարդկանց, և կարող է փոխի, Պողոս Առաքյալ, երբ բանտի ներս է, մի հրաշալի խոսք ասավ, ասավ, Աստծու խոսքը չի բանտարկվում, պետություններ, կոմունիստությունը եւ այսօր էլ տարբեր պետություններ աշխատում են քրիստոնեության առաջ բռնել, բանտն են գցում, արգելում են, ավետարան են արգելում, բայց հետաքրքիր համար կա ելից գրքում,
ասում է, իշքան եգիպտացիները ճնշում են իսրայելցիներին, իսրայելցիների թիվ ավելի է շատանում։ Այս Աստծո ծրագիրն է, որովհետև ոչ ոք չի կարող Աստծո դիմաց կանգնի։ Պետություններ կգան ու կգան կետան, բայց Աստծո խոսքը հավիտյան կմնա։ Աստծո հաղթանակը Երևան կգա։ Եվ այսօր տեսնում ենք, որ Աստված տարբեր երկրներում գործում է։ Աստված այն Աստվածն է, որ բանտիներս գործավ, եւ Պողոսն ու Շիղան բանտիներսին ձկան փորիներս գործավ, եւ Հովնան ձկան փորիներս էր, նավի վրա գործավ, երբ Պողոսը նավի վրա էր։ Ոչ մի բան չի կարող Աստծուն սահմանափակել։ Մենք երբեմն աղոթում ենք մեր խնդրի համար, եվ ուզում ենք ինքներս լուծումը գտնել, ասում ենք Աստված ինչ ձևով է ուզում մեր աղոթքը լսի։ Մենք ձևերով չհետաքրքրվենք, այլ հավատանք, որ նա կարող է մեր աղոթքը պատասխանի, որովհետև նա շարժվում է եւ կենթանի Աստված է։ Վեցերորդ կետը, մեր Աստվածը զգացմունք ունի, զգում է։ Քրիստոս ասավ, Աստուք խոսքը ասում է, լացողների հետ լալ եւ ուրախացողների հետ ուրախանալ։ Եվ հետաքրքիր է, որ Քրիստոս ինքը ինչ որ ասում է, ինչ որ Աստուք խոսքը ասում է, նախ ինքը կատարավ։ Ինքը հարսանեկ ամուսնություն կնաց, ուրախացողների հետ ուրախացավ, եւ եթե հիշեք, երբ որ Ղազարոս եւ Եղբայր իր ընկերը մահացել էր, ինքը լացավ։ Ավետարանի ամենակարճ համարը սա, Քրիստոս արտասվեց։ Ամենակարճ համարն է։ Ուրեմն Քրիստոս արտասվեց։ Բայց հետաքրքիր է, նույն Աստվածը, երբ Մարիամը իր հարությունից լացում է, ասավ, լաց մի եղիր։ Ինչ եմ ուզում ասեմ, մեր ազգացմունքները Աստծո համար կարևոր են։ Մեր տխրությունը Աստծո համար կարևոր է։ Մեր ծածուկ արծուկները, որ թափեր ենք, Աստծո համար կարևոր են։ Նա տեսնում է, նա ազգում է, մեր ուրախությամբ նա ուրախանում է։ Հետաքրքիր Աստծո խոսքը ասում է, ամեն մեղավորի համար, որ ապաշխարում է երկնքում, ուրախություն է լինում։ Այսինքն մեր որոշումները երկրի վրա կարող է պատճառ լինի երկնքում ուրախություն լինի կամ տխրություն։ Աստված կարևորություն է տալիս մեզ։ Նա մարդ դարձավ եւ մասնակից դարձավ մեր ցավերին, եւ մեր ցավերը իր վրա վերցրավ, մեր վերքերը իր վրա վերցրավ, մեր խաղաղության պատիժը իր վրա վերցրավ։ Նա անխաղաղ դարձավ, որ այսօր մենք խաղաղություն ստանանք։ Նա կարևորություն է տալիս մեզի եւ սիրում է մեզի։ Աստված սիրում է մեզ եւ սիրահարված է մեր վրա, եւ մենք պետք է հավատանք, որ նա այսպեսի Աստված է։ Երբեք մի քրիստոնյա իրավունք չունի Աստծո սիրո մասին կասկածելու, որովհետեւ արդեն իսկ նա իր սերբ հաստեր է։ Ռոմացիս 5-րդ գլուխ 8-րդ համարը, նա իր սերբ հաստավ, որ դրանով, որ Քրիստոս մեր համար մեռավ։ Նա մեր հայրն է եւ պաշտպանն է եւ մեզ սիրում է։ 7-րդ կետ, որ կենթանի Աստծուն մասին պետք է ասեմ, նա մտածում է։ Աստծու խոսքը ասում է, ձեր բոլոր հոգսերը, 1 Պետրոս 5:7, ձեր բոլոր հոգսերը նրան հանձնեցեք, որովհետև նա ձեզ համար մտածում է։ Կարող եք հավատալ, հավատում եք, ասեք, նա իմ համար մտածում է։ Այո, նա ձեզ համար մտածում է, որովհետև նա ձեզ համար ծրագիր ունի։ Աստուք խոսքը ասում է, այն ծրագիրը, որ ձեր համար ունեմ, Երեմիա մարգարին ասում, դեպի կյանք և խաղաղություն է։ Նա ձեր համար, ձեր ընտանիքի համար, ձեր սերնդի համար, ձեր ապագայի համար, ձեր երկրի համար ծրագիր ունի։ Մտածում է։
Մենք միասուն ունենք, որ ասումա ձեր մազերի թիվի հաշիվը հաշված է։ Մենք որ ամենս շատ եք մեզ սիրում, ամեն մարդ իրան շատ է սիրում, բայց ոչ ոք իր մազերի թիվի հաշիվը չգիտի, բայց Աստված մեր մազերի թիվի հաշիվ իմանում է։ Աստծո համար թե մեր փոքր, թե մեր մեծ խնդիրները կարևոր են, նա մեր համար մտածում է։ Եվ նրա մտքերը մեր մտքերի նման չի։ Երբեմն մենք տեսնում ենք մեր դեպքեր, որ լավ չէ, վստահ ենք իրան։ Աստծո խոսքը ասում է, ամեն բան Աստծո սիրողների համար դեպի բարին է գնում։ Ռոմացի 8:28։ Ես հիշում եմ, փոքր երեխերքին մեր մոտ, չմանում այսպես, այստեղ այդպես է փոքր վիտամիններ են տալիս երկրի։ Ուրեմն դառն են այս վիտամինները և երեխերը չեն սիրում, բայց ծնողները տալիս են, որովհետև իմանում են իրանց համար լավ է։ Երբեմն Աստված այսպես է մեր հետ վերաբերվում, մենք այդ դառնությունն ենք զգում, բայց այդ դասը, այդ օհնությունը, որ Աստված ապագայում այդ դառն դասի միջոցով մեզ փոխանցելու չենք տեսնում, վստահ ենք Աստծուն։ Իմանանք, որ նա չի սխալվում և ինչ որ անում է ճիշտ է։ Եվ 8-րդ և վերջի կետը, նա ծրագիր ունի և կամք ունի մեր համար կատարելու։ Նա մեզ ստեղծելուց ծրագիր ուներ, նա մեզ փրկելուց ծրագիր ուներ։ Եթե Աստվածաշնչում տեսնում ենք, որ Աստված Բաղամի էշից և այդ ավանակից, որ իրան տարավ Երուսաղեմ, օգտվավ, և այդ ավանակի մասին Քրիստոս հետաքրքիր խոսքը ասում, ասում է, նա պետք է ինձ, ինչքան ավելի շատ մենք, որ Աստծու կերպարանքով ենք ստեղծվել, որ Սուրբ Հոգու բնակարաններ ենք, որ Քրիստոսի արյունով գնվածներ ենք, Աստծու համար պետք ենք։ Ուրեմն մենք պետք է իմանանք, նա մեր համար ծրագիր ունի։ Եվ իմանում եք, ես հավատացած եմ, որ մեր գործեր կա, որ յուրահատուկ է մեզ, այսինքն եթե ես չանեմ այդ բաժինը, Աստծու եկեղեցիներս այդ գործը չի լինի, ուրիշը չի կարողանի, ուրիշի իմ շրջակայքին չի կարող օգնի, եթե նա չի գալիս եկեղեցի, այդ պարտականություն իմն է։ Ուրեմն ես ուզում եմ, որ մենք անդրադառնանք այդ ծրագրին և կամքին, որ Աստված մեր համար ունի։ Եվ նրա կամքը բարի է եկեղեցու համար, որպեսի եկեղեցին աճի, որպեսի մարդիկ փրկվեն, որպեսի հավատացյալները աճեն, որպեսի սկավորները մխիթարվեն, որպեսի մարդիկ սովորեն, ճանաչեն, աճեն, որպեսի գնան Աստծուն ծառայելու, որպեսի մարդիկ գերություններից ազատվեն, որպեսի մարդիկ Սուրբ Հոգով լցվեն, և սրանք բոլորը Աստծու կամքը և ծրագիրն է մեզ համար։ Ես ուզում եմ, որ վերջում մենք փառք տանք Աստծուն բոլոր այս հրաշալի հատկությունների համար, որ նա խոսում է, տեսնում է, լսում է, գործում է, շարժվում է, զգում է, մտածում է և ծրագրում է մեր համար։ Քրիստոս ասաց, որովհետև ես կենդանի եմ, դուք էլ կենդանի։ Այո, Քրիստոսի հարությունը նույնպես մեր հարության ապացույցն է, մեր հավիտանական կյանք գնալու ապացույցն է, և սա հրաշալի է, որ մենք կենդանի Աստված ունենք։ Եվ ես ուզում եմ նորից խնդրեմ, որ մենք երբ գալիս ենք աղոթքի կամ եկեղեցի, չի տարբերում, հավատքով գանք, հավատանք, որ նա ուզում է գործի, եթե իմանում եք, մենք նույն մարդը գալիս ենք, նույն մարդը գնում ենք, ցույց է տալիս, ոչ մի բան մեր մեջ չի փոխվի։ Մենք երբ եկեղեցի ենք գալիս, պետք է փոխված, նորոգված վերադառնանք դեպի տուն։ Այս Քրիստոսի
սովորած աղոտքի բարերով ուզում եմ վերջացնեմ, թող այս բարերը մեր աղոտքը լինի, թող սուրբ լինի քո անունը, թող լինի քո կամքը, թող գա քո թագավորությունն ու արքայությունը, որովհետև քոնն է թագավորությունը, զորությունն ու փառքը, հավիտյանս Հավիտենից, ամեն։